Կյանքից հեռացավ Աշուշ Մուսիկյան Վաթոյանը, ծնված 1950 թվականին Ախալքալաքի շրջանի Գաջո գյուղում։ Ամուսնացած էր նույն շրջանի Ագանա գյուղում։ Հուղարկավորությունը տեղի կունենա օգոստոսի 7-ին Ագանայի գերեզմանատանը։ Աշուշ Վաթոյանը երկար տարիներ իր հասարակության համար ծառայել է որպես բուժքույր, օգնության հասել բոլորին, օրվա ցանկացած ժամին, գիշեր թե ցերեկ։ Նա վայելում էր իրեն ճանաչողների սերն ու հարգանքը։ Այսօր նրա մահը սգում են բոլորը եւ վշտակցում ընտանիքին ու հարազատներին։ Հիշում եմ, մայրիկ, գիշերներդ անքուն երկար էիր սպասում իմ վերադարձին։ Համբուրում էիր, երբ մտնում էի տուն, հետո նոր դնում գլուխը դվարձին։ Հիմա դու չկաս, արտասվում եմ լուռ։ Ցերեկով անգամ երբ տուն եմ գնում, կարծես բաց են դեռ լուսամուտ ու դուռ, ու քո փոխարեն ես ինձ եմ գրկում։